Դե Հայկ ջան, բարով տեսանք։ Բարով տեսանք, շնորհակալ եմ ես հյուրասիրության համար։ Հələ որ չես հյուրասիրել։ Հələ որ չեմ հյուրասիրել, բայց շնորհակալ եմ հյուրասիրության համար։ Ճիշտ է, բարի ախորժակ։ Բարի ախորժակ, բարով ես եկել, բարով եք եկել, կարելի ասել, քանի որ դու մենակ չես։ Այո։ Հայ օջախը միշտ բաց է բոլոր լավ մարդկանց համար։ Նենց որ երբ կցանկանաս, նորից համեցի կարաս առանց նկարահանման։ Այս նույն խմբով, այս նույն խմբով, բայց ընտանյոք հանդերձ։ Շատ լավ, շնորհակալ ենք Հայկ ջան։ Ողջունեք։ Լավ ունենք։ Նորից մեր ոտքը բարի լինի ձեր տանը, թող Աստված պահապան լինի օջախիդ եւ մի գեղեցիկ երգ սիրով ուզում եմ նվիրել քո օջախին, քանի որ քո օջախում ենք բնականաբար, ուզում եմ սիրով երգեմ Աշուղ Աշոտի Օջախում երգը։ Հələ։ Դե տեսնենք, չէ՞։ Հələ հապա։ Խմենք։ Սրտանց արի քո սերն է, էս հյուրընկալ օջախում, ազնիվ սրտի հուր սիրո, հիշատակ կա օջախում, միթե սիրտը մութ է քո, չէ՞ որ դու իմ աստղն ես, անհուն երկնի շողնարած, կենաց սիրտ կա օջախում, անհուն երկնի շողնարած, կենաց սիրտ կա օջախում։ Դե արի շորորա, տաղասեմ նազերիդ, օջախս տխուր է, առանց քեզ նազելիս, ախ աչքս քո ճամփին խամրում է, ինչ անեմ, ախ սիրտս կարոտից խամրում է, ոնց ապրեմ, ախ աչքս քո ճամփին խամրում է, ինչ անեմ, ախ սիրտս կարոտից խամրում է, ոնց ապրեմ։ Բրավո։ Ապրես, ապրես։ Պայմեցի սկզբից դուդուկով դամպայ։ Դե, ոչինչ, շնորհակալ եմ եւս մեկ անգամ օջախիդ համար։ Շատ գեղեցիկ, արվեստով երգ։